Դիզինի նոր սերիայում իրադարձությունները գնալով ավելի են լարվում։ Լեոն երկար ժամանակ անց պապիկի հետ խաղաղ ու ուրախ պահեր է անցկացնում, սակայն անսպասելի դեպքը մի ակնթարթում փոխում է ամեն ինչ։ Մյուս կողմից, Լիան շարունակում է ճնշված զգալ իրեն։ Վերջապես Լեոն որոշում է բաց խոսել նրա հետ և նրանց միջև տեղի է ունենում լարված առճակատում։ Լեոյի խոսքերը Լիային դնում են դժվար իրավիճակի առաջ, իսկ նրանց հարաբերություններում լարվածությունը հասնում է գագաթնակետին։ Միևնույն ժամանակ, Հունանը չի կարողանում զսպել իր զայրույթը։ Նա խիստ է վերաբերվում ոչ միայն որդուն, այլ նաև իրեն շրջապատող բոլոր մարդկանց։ Հունանը փորձում է քայլ առ քայլ հասնել ճշմարտությանը, իսկ Արամի հետ ունեցած խոսակցությունը նոր կասկածների տեղիք է տալիս։ Անցյալի գաղտնիքները կրկին սկսում են դուրս գալ ջրի երես։ Հիվանդանոցում էլ իրավիճակը շարունակում է անհանգստացնել բոլորին։ Մանեի առողջական վիճակը մեծ մտահոգություն է առաջացնում, իսկ ընտանիքը անհամբեր սպասում է լավ լուրերի։ Բոլորի ուշադրությունը նաև ապագա երեխայի առողջության վրա է, և լարվածությունը չի նվազում։ Արդյոք Լեոն և Լիան կկարողանան հաղթահարել այս ծանր փորձությունը։ Հունանին կհաջողվի բացահայտել ողջ ճշմարտությունը Արամից։ Իսկ Մանեն և փոքրիկը անվտա՞նգ կլինեն։ Նոր սերիայում սպասվում են հուզիչ պահեր, մեծ բացահայտումներ և անսպասելի։